Հուլիսի 19-ի երեկոյան ադրբեջանական զինված ուժերը փորձել են իրականացնել ինժեներական աշխատանքներ հայկական դիրքերի ուղղությամբ զորքեր տեղաշարժելով եւ ինտենսիվ գրակահերթեր արձակելով։ Իրանց ինժեներական տեխնիկայով փորձել են կտրել պոստը, թիկունքում թողելով մեր այն մյուս պոստերը, բայց նրանց չհաջողվեց։ Առավոտ եւ ցերեկ գիշերն են լինել կարագոս եղե, մենք կանգնացրել ենք նրանց կարագոսները։ Սահմանային միջադեպը տեղի ունեցել այստեղ Երասխի այս հատվածում, մասնավորապես մի քանի դիրքի ուղղությամբ։ Հակառակորդը կրակել է տարբեր դրամաչափի զինատեսակներից։ Հակառակորդը փորձել է ինժեներական աշխատանքներով առաջ գալ, իրաց խրամատը բարելավել։ Ինժեներական աշխատանքը կասեցել են կրակով։ Հայկական ստորաբաժանումներն ամբողջ ընթացքում կազմակերպված պատժիչ գործողություններ են ծավալել, որից հետո միայն հակառակորդը լռել է։ Մի մետր հետ ոչ մի տիպի նան չել։ Մենք միամուր մեր ուժերով տվել ենք համապատասխան հարված հակառակորդին, ու հիմա սպասում ենք։ Ադրբեջանական կողմը ինտենսիվ կրակը շարունակել է հուլիսի 20-ի վաղ առավոտյան, փորձել է տեխնիկայի շարժ իրականացնել, սակայն չի կարողացել։ Հայ դիրքապահները մի քանի կողմերից ճնշել են ադրբեջանական զինծառայողների սադրիչ գործողություններն ու պատասխան կրակ վարել։ Իրականացնում ենք շուրջ օրը հերթապահություն հակառակորդի կողմից շարժ նկատելու դեպքում, սադրանք նկատելու դեպքում դիմում ենք համապատասխան միջոցներին։ Այս դիրքերում հիմնականում պայմանագրային զինծառայողներ են, բոլորն էլ պատերազմով անցած, մարտական փորձ ունեցող, եւ բոլորի ձևակերպումը մեկն է՝ որևէ մետր նահանջ չեն անելու։ Իրենց դիրքերն ինչպես պահել, այնպես էլ շարունակելու են պաշտպանել։ Տեղաներով շատ լավ ենք, մի ստորաբաժանում ենք, իրար ընկեր ենք, շատ մոտիկ ենք, սաղս գիտակցում ենք որտեղ ենք գտնվում, ու լարվածություն չենք փորձում ունի։ Մեր զինված ուժերը չեն տրվում սադրանքներին, բարձր մակարդակով կատարում են իրանց առջև դրված խնդիրները, անձնակազմի վիճակը մարտական հոգին շատ բարձր է, բարոյահոգեբանական վիճակը կայուն է։ Ընդ որում հայկական կողմը ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումներին հետևում է մի քանի ուղղությունից եւ մանրամասն տիրապետում է շարժին ու զարգացումներին սահմանից այն կողմ։ Հետևաբար իրավիճակը սրելու ցանկացած փորձ կարող է ծանր հետևանքներ ունենալ հակառակորդի դիպուկահարների, դիվերսանտների ու ապահովման միջոցների համար։ Գիշերային տեսադիտարկման սարքեր ունեն, կարող ենք դրանով հետախուզություն վարել, հայտնաբերել հակառակորդին, խոցել, աշխատել նրա տեխնիկայի ուղղությամբ։ Ցանկացած անկյուններ դիտարկվում են, չեն կարա այնց աննկատ ինչ որ խնդիր կատարեն իրանց դրած, պատժվելու են, պետք է նել խոցվելու են, ոչնչացվելու են։ Հայկական կողմի զինանոցը համալրված է համարժեք ցանկացած զենքով, ցանկացած դրամաչափի զինատեսակով։ Կիրառողները նույնպես լավագույններն են ու պատրաստ են օրվա ցանկացած ժամին հակառակորդի ցանկացած սցենարին համարժեք արձագանքել եւ կանխել ցանկացած արկածախնդիր հարձակում։